Եվ ջանքերիդ համար, եւ հոգսերիդ բազում, բանաստեղծ իր սրտի վերջին խոսքն է ասում, որպեսզի հար մնար նա իրական ոգին, քեզպես հովիվ էր պետք մեր այս անտեր հոտին, Համո Սահյան։ Կան անհատներ, որոնց կենսագրությունը սերտորեն շահկապված է իրենց ծնած ժողովրդի տարեգրության, կյանքի հետ, որոնց բացակայությունն ինչ որտեղ երերուն է դարձնում մեր հավատի սյուները, որոնց սպասված ծնունդն ու չսպասված մահը մնում են առեղծված։ Նա ծնվել էր, որ արարեր, նա ծնվել էր, որ վարդագույն մի քար ավելացներ մեր պետության, հայրենիքի պետականության կերտման Սուրբ Խորանի պատին, և հենց այդպես էլ կնքվեց Կարեն Շինարար։ Շինարար էր իրեն վստահված երկրի բոլոր բնագավառներում. արդյունաբերություն, շինարարություն, գյուղատնտեսություն, ճանապարհաշինություն, մշակույթ, արվեստ և ամենուր հաստատուն էր նրա ձեռագիրը, և ամենուր սուր էր միտքը։ Տեղյակ էր երկրի, հանրապետության քաղաքների, ավանների, գյուղերի բոլոր հոգսերին, անցուդարձին, և այդ հոգսը իրենն էր։ Փնտրում ու գտնում էր լուծման ճանապարհներ, ելքեր։ Երիտասարդ, լայնախոհ ու հեռատես ղեկավարը, ստանձնելով երկրի ղեկավարման անչափ դժվարին ու պատասխանատու պաշտոնը, կարճ ժամանակում կարողացավ խորհրդային միության կոմկուսի և կառավարության ղեկավարության հավանությանն արժանացնել Հայաստանի հետագա զարգացման հիմնարար միջոցների այնպիսի լուրջ, մինչև վերջ մտածված ծրագիր, որի իրագործումը շատերը հնարավոր չէին համարում։ Դա հանրապետության արմատական վերակառուցման ու զարգացման ծրագիր էր, որը կանխատեսում էր ժողովրդական տնտեսության և ազգաբնակչության սոցիալական վիճակի շեշտակի վերելք։ Նա կարողացավ շղթայել 2000-ամյակները հնի փորձով ու նորի հնարավորություններով։ Արդյունաբերության, գյուղատնտեսության զարգացում, առանձնակի ուշադրություն լեռնային և նախալեռնային շրջանների տնտեսության համակողմանի զարգացմանը, կանխելու համար բնակչության անցանկալի տեղաշարժերը, հիմնարար բարեփոխումներ տրանսպորտային կապերի առումով, բարեփոխումներ սոցիալական ոլորտում, խոշոր արդյունաբերական ձեռնարկությունների վերակառուցման աշխատանքներ, նոր գործարանների հրազդանմաշ, պոզիստոր, իմպուլս կառուցում, նոր աշխատատեղերի ստեղծում, Արփա-Սևան թունելի շինարարության ավարտական աշխատանքներ, Որոտան Արփա ջրատարի կառուցում, Մասիս Նուռնուս, Հրազդան Իջևան երկաթուղային կայարանների գործարկում, արդյունաբերության ծավալում շրջաններում, գյուղերում, նոր ճյուղերի զարգացում, էներգատար, գիտական, ռադիոէլեկտրոնիկայի, ճշգրիտ սարքերի զարգացման ու գործարկման գործընթաց, մեքենաշինության զարգացում։ Կարեն Դեմիրճյանի ողջ գործունեությունը հղված էր դեպի 21-րդ դար։ Նրա օրոք կասեցվել է մեծ քիմիայի վտանգը, լուծվել են բնապահպանական, էկոլոգիական խնդիրները, աննախադեպ զարգացում է ապրել գյուղատնտեսությունը։ Հավասարաչափ զարգացում են ապրել մեր տնտեսության բոլոր ճյուղերը։ Հզոր էր Հայաստանի արդյունաբերությունը, հզորացավ նաև գյուղը, սկսած ցանքատարածքներից, մելորացիայից, այգեգործությունից, գինեգործությունից, խաղողագործությունից։ Արդյունաբերությունը, որը մինչ այդ 70%-ով կենտրոնացած էր քաղաքում, մտավ նաև գյուղ։ Նոր մասնաճյուղեր բացվեցին արբանյակ քաղաքներում։ Մի խոսքով, Հայաստանի ողջ տնտեսության մեջ յուրօրինակ հեղափոխություն կատարվեց։ Իմաստուն ղեկավարի ուշադրության կիզակետում էր արվեստը, մշակույթը, ճարտարապետությունը, գրականությունը, երաժշտությունը, թատերարվեստը աննախադեպ վերելք էին ապրում։ Մեր երկիրը ծաղկման ու հզորացման մի չտեսնված ու չկրկնվող շրջան էր ապրում։ Քաղաքական դաշտում Դեմիրճյանը դիվանագիտորեն էր լուծում շատ հարցեր, դրանցից մեկը ճանապարհաշինությունն էր, որի շնորհիվ լեռնային ու նախալեռնային շրջանները չդատարկվեցին,
իսկ հարավայինը պաշտպանվեց, այլապես մեղրին կորչում էր։ Դա համահայկական քաղաքական ծրագիր էր, որը ադրբեջանացումից փրկեց մեր երկրի այդ հատվածները։ Սահմանային գոտիներում վերականգնվում էին եկեղեցիները որպես պատմական հուշարձաններ, որպեսզի դրանք չվերածվեին ավերակների ու մեջիթների։ Լեռնային դատարկվող շրջաններում ստեղծվեցին աշխատատեղեր, մշակվեց հատուկ ծրագիր, որ մարդիկ գնան ու բնակվեն այդ շրջաններում։ Ըստ ծրագրի, այդ շրջաններում տալիս էին միանվագ գումարներ, ավելի բարձր աշխատավարձ, բացում էին դպրոցներ։ Բացվեց Նեյրոն արտադրական միավորումը, որի փոխտնօրեն Նարա Աբրահամյանն էր։ Բացվեցին Նեյրոնի 39 մասնաճյուղեր և 7 գործարաններ սահմանամերձ գոտիներում, որպեսզի մարդիկ ունենան աշխատանք և չլքեն իրենց բնակատեղիները։ Հասավ նրան, որ Միութենական կառավարության ֆոնդերից ֆինանսական միջոցներ տրամադրեց 36 կայարանով, 47 կիլոմետր երկարությամբ ձգվող մետրոպոլիտենի շինարարության աշխատանքների համար։ Խառն ու փոթորկուն էին ժամանակները, և անավարտ մնացին շատ ծրագրեր։ Հայաստանի ղեկավարման 14 տարիները Կարեն Դեմիրճյան անհատի անօրինակ հայրենասիրության, նվիրումի, ստեղծագործ ու համառ աշխատանքի ոսկե շրջանն էին, որը մեր ժողովրդի կյանքում ամրագրվեց որպես վերածննդի, ռենեսանսի յուրօրինակ պատմություն։ Իհարկե, եղան և չարախոսներ, եղան նաև սև վարակույր ներկախողներ, բայց դա էական չէր, որովհետև մարդն ունի նաև երբեմն փոքր ինչ սխալվելու իրավունք։ Կարևորն այն է, որ դրանից չի տուժել երկիրն ու ժողովուրդը։ Երկիրն ապրում էր լիարժեք, լիարյուն բաբախող զարկերակի ռիթմով, բազմաթիվ մեծ ազգային տոնախմբություններ, Սփյուռքի հետ մշակութային կապերի սերտացում, պատմական հոգևոր արժեքների վերագնահատում ու պահպանում։ Այս ամենը հիրավի խոսում է Դեմիրճյան հայորդու ազգապաշտության և հայոց փառավոր անցյալին ու պատմությանը քաջատեղյակ լինելու մասին։ Առաջին անգամ Հայաստանի բարձրագույն ղեկավարը 1975 թվականի ապրիլի 23-ի երեկոյան հանդես եկավ հեռուստատեսությամբ, պարզաբանելով խորհրդային Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը, որը միանշանակ դատապարտում էր հայոց ցեղասպանության կազմակերպիչներին, Թուրքիայի իշխանություններին։ Հաջորդ օրը, ապրիլի 24-ին, Հանրապետության քաղաքական ղեկավարությունը ամբողջական կազմով այցելեց ծիծեռնակաբերդ և ծաղկեպսակներ դրեց եղեռնի անմեղ զոհերի հիշատակին, իսկ երեկոյան ողջ Հանրապետությունում հայտարարվեց լռության ռոպե։ Հայրենասիրության ազգապահպանության բնորոշ մի դրսևորում էր այն, որ Դեմիրճյանն ի հակադրություն ՍՄԿԿ կենտկոմի ընդունած որոշման, որի համաձայն Հայաստանի Կոմկուսի կենտկոմը պետք է իր վերաբերմունքը դրսևորեր ռուսաց լեզվի հետագա զարգացման և տարածման մասին, ինքն էլ նախաձեռնեց, որոշում պատրաստեց հայոց լեզվի հետագա զարգացման մասին։ Հետագայում նորովի շարադրվող սահմանադրության մեջ պայքարեց հայոց լեզվի պետական կարգավիճակի համար, պայքար, որում մեծ նշանակություն ունեցավ հայ մտավորականների և առանձնակի բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանի խիզախումն ու անզիջում պահվածքը։ Սիրտը ցավում էր իր երկրի ամեն մի թիս հողի, քարի, թփի, ժողովրդի համար։ Աննկարագրելի էր մարզահամալիրի հրդեհի ժամանակ Կարեն Դեմիրճյանի սրտի ցավը, հուզմունքը, և շտապ ձեռնարկեց միջոցառումներ իր անմիջական, ամենօրյա ներկայությամբ ու հսկողությամբ։ Իր հոգեզավակը մարզահամերգային համալիրը հետագայում իրավացիորեն կոչվեց նրա անունով։ Շփման մեծ եզրեր ուներ հայ մտավորականության նշանավոր դեմքերի հետ, սիրում էր հայոց պատմությունը, պոեզիան, երաժշտությունը, նկարչությունը, հետաքրքրվում էր ամենով ու ամենքով, ինչը կապված էր այդ բարձր արժեքների հետ։ Քիչ է ասել, թե սիրում էր մշակույթը, արվեստը, գրականությունը։
Լինելով բազմակողմանի զարգացած անձ, ինքը գործուն մասնակցություն էր ունենում, առաջարկներ էր անում այդ ոլորտներում. Ուզում եմ, որ հպարտ ասենք, որ հայ ենք, որ ծաղկող հայրենիք ունենք, որի գիտությունը գիտություն է, մշակույթը մշակույթ։ Մեր հայրենիքը կարող է թռիչքներ անել։ Կարեն Դեմիրճյան։ Վաղուց են նկատված, որ այն ընտանիքում, որտեղ խորին հարգանք է տածվում դեպի գիրքը, ընթերցանությունը, աճում են բարոյապես կայուն, կուլտուրական, գիտակից, հարուստ մտքի և նրբագեղ հոգու տեր մարդիկ, իսկ այնտեղ, որտեղ գրքերը դառնում են սոսկ բնակարանի զարդարանք, արմատներ է նետում քաղքենիությունը։ Կարեն Դեմիրճյան։ Իմաստուն ղեկավարը, պետական, քաղաքական ու ազգային մեծ գործիչը բարձր էր գնահատում բարոյական արժեքները և գտնում, որ առանց դրանց մարդը չի կարող ապրել հասարակության մեջ։ Բարոյականությունը բացարձակ է, ինչպես բացարձակ են բարին ու չարը, օրինականն ու մեղսայինը։ Ինքն ապրեց ու արարեց բարոյական բարձր արժեքներով ներծծված հոգով ու գաղափարներով։ Հենց այդ են վկայում ղեկավարի կյանքի փորձով սրբագրված հետևյալ խոսքերը. Հայրենիքի համար արվածը բավական չէ, եթե ամեն ինչ չի արվել։ Եվ վերադարձավ սիրված ղեկավարը, վերադարձավ ու ժողովուրդը նրան ընդունեց ցնծությամբ, հուզառատ արցունքներով, կարոտի ու սպասման խոսքերով, նոր Հայաստանի, նոր վերածնունդի մեծ ու անվարան ակնկալիքով։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին մոլագար մարդասպանների ու նրանց գաղափարական հայրերի գործած ոճիրը դարձավ անմեղ զոհերի և Կարեն Դեմիրճյանի երկրային կյանքի վերջը, բայց միայն երկրային։ Նրան մեծարող, սիրող ժողովուրդը աննկարագրելի վշտով, սկո հսկայական թափորով իր ուսերին առած մեծային տարավ դեպի Հավերժի պանթեոն, ու Հավերժ մնացին Հայաստանին, հային, ազգայինին միտված նրա նոր ծրագրերը, որոնց շնորհիվ Հայաստանը պիտի ապրեր իր երկրորդ վերածնունդը։ Երանելի է նա, ում անսահման սեր ու հարգանք է մատուցվում նաև մահից հետո։ Ուրեմն մահ չկա, կա միայն Հավերժ վերադարձը։